Pastorin Garikin հիմա տարել են, բայց այստեղ այս շենքում է քնվելու եւ այնտեղ եւ նոր տանելու են դատարան։ Այսինքն որոշումը այստեղ է կայացվելու ժողովուրդ։ Հիմա այստեղ մենք ճշում ենք գործադրում, որ Գարիկին մեկ ժամից ամենաուշը հենց այստեղ կանգնի Գարիկը։ Այո։ Այ այստեղ, թե չէ ներս ենք մտնելու։ Այո։ Հիմա համոզված եմ, որ հեռախոսներով գոնե հետևում եք մեզ։ Մենք գիտենք, որ այստեղ է քնվելու Գարիկի գործը։ Եթե հիմա մեկ ժամից Գարիկը այստեղ չեղավ, դուք մեզ հետ հիմա գործ եք ունենալու ներսում։ Եվ այն ժամանակ բոլորիս ձերբակալ եք։ Որևէ ծնողի մեկը մոտենա, բոլոր ծնողների հետ է գործ ունենալու։ Եվ այս ծնողներ են ծնողներն են, որոնց երեխաները Թուրքիա առաջ կանգնել են նաև ձեզ համար։ Հանկարծ մտերո չանցնի, որ մենք նահանջելու ենք։ Մենք էլ ենք եկել կանգնել ենք Թուրքիա առաջ արդեն։ Ծնողներով եկել կանգնել ենք Թուրքիա առաջ։ Դա դավաճանի պաշտպանողը դավաճանն է, էլի։ Ինչ կա դա։ Ինչ մի թուրք են էլի։